հաջողակ կյանքի գրավականն է ամուր հավատքը, երջանիկ ընտանիքը, առողջ մարմինը և կայուն ֆինանսները։ Connect Forever հաղորդաշար բոլորի համար առանց տարիքային սահմանափակման։ Խոսում են մասնագետները, վկայում են մասնակիցները, խորհուրդ են տալիս փորձառուները։ Connect Forever հաջողակ կյանքի ձեր ուղեկիցը։ Ողջույն սիրելի ընկերներ, ես Մայիս Կարիբյանն եմ, նորից եթերում ենք մեր հաղորդումը Connect Forever Educational Show-ն, իր հերթական ծրագիրներից մեկն է և ուրախ եմ այսօր անցկացնելու այս ծրագիրը։ Նրանք, ովքեր առաջի անգամ են հետևում այս պրոգրամին, ուզում եմ հիշեցման կարգով ասել, որ մեր հաղորդումը Educational Show է, հիմնականում 4 կետերի մասին, որոնք են հավատք, ընտանիք, առողջություն և ֆինանսներ։ Իհարկե այս ծրագրերը իրենց նպատակն է, որ այս բոլոր երիաների մեջ մենք կարողանանք տարբեր հարցեր քննարկենք, որոշ հարցեր մենք ենք ուսումնասիրում և թե ես կլինեմ, թե Connect Forever-ի մեր թիմը պատրաստում ենք, կիսում ենք ձեր հետ այնպիսի հարցեր, որ մեր առօրյա կյանքում շատ անգամներ ենք այդ մասին խոսում։ Եվ իհարկե շատ հարցեր նաև գալիս է ձեր կոմից, ովքեր հետևում են մեզ, հարցեր են ուղարկում և մենք այդ հարցերի շուրջ աղոթում ենք, պատրաստում ենք և փորձում ենք պատասխաններ տանք, որը իհարկե գալիս է Աստվածաշնչից որպես հիմք։ Եվ միևնույն ժամանակ այս շոյերի ընթացքում դուք նրանք, ովքեր մեզի regular ձևով հետևում են, դուք նկատել եք, որ ունենում ենք տարբեր տեսակի հյուրեր, այս 4 երիաների հետ կապված մասնագետներ և փորձում ենք իրենց խորհուրդներից էլ օգտվենք և կարողանանք այս հարցերին ոչ թե միայն պատասխանել, այլ մասնագիտորեն պատասխանել իրենց օգնությամբ։ Կխնդրեմ, որ նրանք, ովքեր դեռ չեն հետևում մեր YouTube channel-ին, YouTube-ի մեջ գրանցեն Connect Forever և կբերի մեր լոգոն, դուք էկրանների վրա նաև տեսնում եք, կխնդրեմ դանլոդ անեք նաև Connect Forever app-ը, որը շուտով ավելի կկատարելագործվի, որ այս հաղորդումները նաև մենք ունենալու ենք app-ի միջոցով։ Իհարկե այս պահին ամենալավ տարբերակն է YouTube և Facebook-ում հետևեք մեզ, որտեղ այս բոլոր հաղորդումները ոչ թե միայն այս հեռուստատեսությամբ ենք մենք հաղորդումները կիսվում ձեզ հետ, միևնույն ժամանակ տեղադրում ենք բոլոր հաղորդումները social media-ում և ամենահարմար տարբերակը հետևել մեր բոլոր ծրագրերին, դա YouTube-ն է և Facebook-ը։ Եթե հարցեր ունեք այս թոպիկների վերաբերյալ, խնդրեմ գրեք մեզի թե email-ի միջոցով, թե Facebook-ի, անպայման մենք կանդրադառնանք։ Այս վերջերս հետաքրքիր մի բան լսեցի, որ մեր հետևողներից մեկը ունի տարբեր և հետաքրքիրը նաև այն էր, որ շատ հետաքրքիր հարցեր ուներ ընտանիքի հետ կապված, նշել էր, որ ամաչում է գրել կամ քաշում է, ես կքաջալերեմ, ինչ հարցեր որ լինի գրեք, մենք անպայման կարող ենք մինչև հարցը public ձևով անդրադառնանք, բոլորի հետ կիսվենք, կարող ենք քո հետ խոսալ, ավելի պարզ հասկանալ, թե ինչ նկատի ունես։ Եվ ես սովորել եմ, որ կյանքում, եթե մի հարցի շուրջ մտահոգություն ունես կամ ուզում ես իմանալ, ամենալավը հարցնելն է, իմանալն է, և մանավանդ եթե այնպիսի մարդկանցից ես հարցնում, որ իրոք հոգևոր աճ ունեն, կարող են Աստվածաշնչի վրա հիմնվելով քեզ պատասխանել, իրոք այդ հարցը քո մեջ կպարզվի և դու արդեն խնդիր չես ունենա այդ հարցի շուրջ։ Այնպես որ քաջալերում եմ, եթե հարցեր ունեք, անպայման դիմեք մեզ, մի ամաչեք, մի քաշվեք, և ամբողջ նպատակը մեր ծրագրի հենց այդ է, որ սովորենք միմյանցից, սովորենք ինչ է սովորացնում Աստծո խոսքը այս 4 կետերի մասին և իրար օգտակար լինենք։ Եվ վերջի բանը, որ կխնդրեմ, թե նրանք, ովքեր արդեն հետևում են մեզ, թե նրանք, ովքեր նոր են միացել Connect Forever-ին, անպայման այս վիդեոները տարածեք ձեր էջերում, մեր նպատակն է, որ մենք հասնենք 1000
արդեն 1000-ից ավել լայք ունենք, մեր նպատակն է անցնենք 2000, 3000, 10000, իշքան հնարավոր է շատ, որ այս ծրագրերի խորհուրդները օգտակար լինեն շատ-շատերին եւ շատ-շատերը տեսնեն եւ օգտվեն։ Շատ բարի, այսօր մի քանի թեմաներ կա, որ դրա մասին ավելի կուզեի ձեր հետ զրուցեի։ Առաջի բանը, որ ուզում եմ խոսալ, որ այս թեման շատ անգամներ, երբ որ ես զրուցում եմ մարդկանց հետ, այս հարցը անձամբ ինձ շատ են տվել, միգուցե դուք էլ ունեք այս հարցը, եւ հիմա որ ձեր հետ կիսվեմ, կամ միգուցե ձեզ են այդ հարցը տվել, եւ հարցը այսպիսին է, որ ես սիրում եմ սրա մասին խոսալ եւ կուզեմ իմանալ նաեւ ձեր կարծիքը։ Ինչպես կարող ենք իմանալ Աստծո կամքը մեր կյանքերի մեջ? Այսինքն, եթե մի բան ենք որոշում անել, ինչպես հասկանանք դա Աստծո կամքն է թե ոչ? Եվ կարծում եմ սա շատ կարևոր հարց է, որովհետև եթե դու հետևում ես Աստծուն, ումը պետք է շատ ուշադիր լինես, թե քո որոշումների մեջ, քո քայլերի մեջ, ինչ որ որոշում ես, ինչ որ կազմակերպում ես, որ անես, առաջի, այսպես ասած, approval-ը, առաջի խորհուրդը եւ առաջնորդությունը պետք է խնդրես Աստծուց, որովհետեւ Աստված երբեք քեզ չի առաջնորդի կամ խորհուրդ այնպիսի բան չի տա, որ սխալ լինի։ Աստված ամենալավն է յուրաքանչյուրիս համար ուզում եւ ամենալավն է ցանկանում, որ մենք չսխալվենք, եւ Աստծո կամքը երբեք չի կարող ձախողվել, եթե լսենք իր կամքը եւ խոնարհությամբ հետևենք։ So հարց է առաջանում, ինչպես կարող ենք իմանալ Աստծո կամքը, որը յուրաքանչյուր հոգևոր պետք է ամեն անգամ փնտրի։ Եվ երկու երկ կա տեսնել իրադարձության մեջ, թե Աստծո կամքը որն է։ Առաջին է պետք է վստահ լինենք, որ այս ինչ որ խնդրում ենք Աստծուց, ինչ որ խնդրում ենք Աստծուն, սկա մտադիր ունենք անելու, Աստվածաշունչը չի արգելում։ Այսինքն, հետ են գալի շատերից արդեն հայտնի խոսքերին, որ Աստվածաշունչը ասում է, հավատքը գալիս է լսելուց եւ լսել Աստծո խոսքից։ Այսինքն, եթե Աստծո խոսքը շատ ուսումնասիրենք, այսպիսի խնդիրների ժամանակ, այսպիսի որոշումների ժամանակ, եթե Աստծո խոսքը ուսումնասիրում ենք, մենք պարզ կարող ենք միանգամից Աստված մեզ հետ կարող է խոսել, եւ մանավանդ եթե Սուրբ Հոգի ունես, Սուրբ Հոգին կարող է քեզ հանդիմանել կամ առաջնորդել այդպիսի որոշումների դեպքում։ Եվ երբ որ Աստվածաշունչը ճիշտ ուսումնասիրում ես, դու յուրաքանչյուր այդպիսի հարցերում պարզ կարող ես հիշել համարներ, որ Աստվածաշունչը դրանք կարևորություն է տալի, կարող ես անել, եւ իհարկե եթե արգելում է, դու դա նույնպես կիմանաս, եթե իր խոսքը ուսումնասիրում ես։ Պետք է նաեւ վստահ լինենք, որ այնինչ խնդրում ենք կամ ինչ մտադիր ունենք անելու, Աստծուն փառք է եւ կօգնի մեզ աճել հոգեորապես։ Այսինքն, առաջի բանը Աստծո կամքը նայն է, որ իրեն հետևողները ինչ որ անում են իրենց կյանքերում, իրեն փառք բերի, ոչ թե Աստծո անունի հետ խաղանք կամ Աստծո անունը գցենք։ Դա շատ կարևոր է, որովհետև երբ որ դու որոշում ես հոգևոր կյանք ապրել, ես հավատում եմ, պետք է շատ ուշադիր լինես քո քայլերում, քանի որ մարդիկ առաջինը նայում են քեզ եւ դատում են, եւ ամենա վատ, այսպես ասած, մարդկանց կոմից դատվելու վատ իրավիճակում յուրաքանչյուրս կգտնվենք, երբ որ մեր քայլերի մեջ սխալ ենք թույլ տալի, եւ մանավանդ այն մարդիկ, որ Աստծուց հեռու են կամ չեն հետևում Աստծուն, միանգամից մատնանշում են այդ, բա ինքը Աստծուն հետևում է կամ եկեղեցի է գնում, տես ինչեր է անում։ So շատ կարևոր է, որ մենք ինքներս ուշադիր լինենք այդ հարցում։ Դա չի նշանակում, որ սայթակումներ կամ սխալներ չեն լինի։ Ես հավատում եմ, եւ յուրաքանչյուր անհատ, երբ որ ուզում է Աստծուն հետևել եւ Աստծուն ավելի է փնտրում, ուզում է Աստծուն ավելի մոտիկից ճանաչել, յուրաքանչյուրս էլ գիտենք եւ համոզվել ենք, որ չարը ավելի շատ ընկնում է այդ մարդկանց հետևից եւ փորձում է մեզ քցել, մեր հավատքից թուլացնել, շեղել։ Դրա համար մենք ավելի շատ հարձակումներ ենք ունենում,
չարի կոմից, դրա համար մեզ կարևոր է, որ ամեն անգամ Աստծո խոսքից բռնենք, ավելի խորը ուսումնասիրենք Աստծո խոսքը, որտեղ Աստծո խոսքի համեմատ մենք կարող ենք ճիշտ քայլեր վերցնել։ Շաունակեմ, արդեն մի փոքր խոսացի դրա մասից, Աստված չի տալի խնդրվածքներ այն դեպքում, երբ որ Աստծո կամքը չի, որ ստանա այն կամ միգուցե դեռ ժամանակը չէ, այսինքն շատ ժամանակ բաներ կա, երբ որ մենք ուզում ենք անենք կամ խնդրում ենք Աստծուց, եթե չի էլ ստացվում, միգուցե դա Աստծո կամքը չէ, կամ միգուցե ժամանակը չէ։ Ես դա իմ անձնական կյանքում համոզվել եմ, որ շատ բաներ կա, երբ որ Աստծուց խնդրում ենք եւ այսպես ասած Աստված լուր է մնում մեր խնդրածքի համար կամ մեր ինչ որ խնդրում ենք իրեն, որովհետև միգուցե դա իրոք իր կամքի մեջ չէ եւ միգուցե դա ժամանակը չէ։ Եվ մեզ այդպիսի վիճակներում մեզանից ինչ է պահանջվում։ Մեզանից պահանջվում է, որ վստահենք Աստծուն եւ լինենք համբերատար, որովհետև կարծում եմ յուրաքանչյուրս էլ մեր կյանքում ունենք վկայություններ կամ դեպքեր, որ կամ իրադարձություններ, որ մեր անցյալում եղել է եւ մենք խնդրել ենք մի բան, չի ստացվել կամ տարիներ հետո ենք այդ խնդրվածքի պատասխանը ստացել եւ երբ որ հետ ես նայում, համոզվում ես, որ իրոք Աստված բարի է եւ կատարյալ, այսինքն երբ որ մնում ենք իր կամքի մեջ ճիշտ ժամանակին, Աստված օրհնում է, տալիս է այդ հարցի պատասխանը եւ ճիշտ ձևի։ Եվ հետաքրքիր է, որ Աստվածաշնչի համար կա, որ ասում է Աստված երբեք չի ուշացնում։ Կներեք, համարը չեմ հիշում, բայց գիտեմ, որ այդպիսի մի համար կա։ Շնորհակենք նրանք, ովքեր մեզ նոր միացան, ուզում եմ հիշեցնել, որ դուք դիտում եք Connect Forever Educational Show-ն եւ մեր շոուն հիմնականում 4 կետերի մասին է. Հավատք, ընտանիք, առողջություն եւ ֆինանսներ։ Առիթից օգտվելով, նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հեռուստատեսությանը, իհարկե ձեզ բոլոր հետևողներ եւ ամենամեծ շնորհակալություն Աստծուն, որ այսպիսի մի ծրագիր է իմ մտքում դրել, արդեն 2.5 տարի է, որ այս ծրագիրը շարունակվում է եւ իրոք ես ուրախ եմ, որ այս ծրագիրը շարունակվում է եւ ես հավատում եմ Աստծո օրհնությամբ, ձեր օգնությամբ եւ մեր հաղորդումի թիմի օգնությամբ մենք այս ծրագիրը ավելի մեծացնելու ենք, ավելի լայնարձակ տարածում ենք ունենալու, ոչ թե միայն Ամերիկայում, Հայաստանում եւ օտար երկրերում, այլ աշխարհի տարբեր մասերում։ Իմ նպատակն է, որ կարողանամ այս ծրագիրը հասցնեմ մանավանդ մեր հայ համանքին, որ կարողանանք այս լավ մտքերով օգտակար լինենք միմյանց։ Դրա համար եվս մեկ անգամ խնդրում եմ, երբ որ նայում ես այս ծրագիրը, վերջում անպայման share արա քո agent-ով, ուրիշներն էլ օրհնվեն։ Եվ նրանք, ովքեր մեզ հետ աշխատում են, մենք միշտ նայում ենք մեզ հետ այնպիսի մարդիկ գործակից լինեն, թե դա կլինի sponsorship տեսանկյունից, եթե ցանկանաս, եթե դու մանավանդ բիզնես աշխարում ես, դու մեծ սիրով կարող ես կապնվել մեր շոյի հետ, ինձ հետ, կնստենք, իրար հետ զրույց կունենանք եւ կտեսնենք միմյանց ինչպես կարող ենք օգտակար լինել եւ քո սպոնսորշիպը այս պրոգրամին բավականին օգնություն կլինի, որ այս ծրագրերը ավելի պրոֆեսիոնալ ձևով տարածվեն։ Շարունակենք այսօրվա թեման, արդեն խոսացինք մի քանի կարևոր կետերի մասին, թե ինչ է սովորացնում մեզ եւ այն հարցը, թե ինչպես կարող ենք իմանալ Աստծո կամքը։ Ես մի քանի օրինակներ բերեցի եւ կուզեմ նրանք, ովքեր այս հարցի շուրջ զրույցներ են ունեցել կամ այս հարցը իրենց մոտել է, տարբեր արձագանքներ տալիս, կուզեմ իմանալ ձեր կարծիքը, գրեք, մանավանդ եթե Facebook-ով եք նայում, կուզեմ իմանալ, թե դուք ինչ եք մտածում այս հարցի շուրջ։ Շատ բարի, շարունակենք այսօրվա թեման եւ մի պահ ուզում եմ թեթևակի շեղվել եւ մեջբերում անել մի կարևորություն եւ հետո կշարունակեմ նույնիսկ այս թեման։ Ես շատ-շատ անհատների հետ եմ շփվում եւ
ինձ համար այս նյութը ամեն անգամ համոզվել եմ, որ շատ կարևոր է։ Լինելով հոգևոր մեկը, պետք է նաև ուշադրություն դարձնենք, որպես անհատներ, յուրաքանչյուրս մեր մեջ պետք է ուշադրություն դարձնենք այս թեմային։ Եվ անգլերեն այստեղ գրել եմ մի քանի բաներ, մեր character-ը, այսինքն մեր բնավորության գիծը, որպես հոգևոր էակներ, ինչպես ենք մենք դրսևորվում մեր ընտանիքներում, մեր շրջապատում, և շատ կարևոր է, որ մեր character-ի վրա ամեն անգամ աշխատանք տանենք, դա շատ կարևոր է, դա կլինի մեր շփման ձևը մարդկանց հետ, մեր սիրո չափանիշը, մեր բնավորությունը։ Օրինակի համար տեսնում եմ շատ անհատներ, որ հոգևոր կյանքով ապրելով տարիներ, ամենահասարակ հարցերի շուրջ այնպիսի նեգատիվ մոտեցում են տալի, որ իրոք ինձ ցավ է դա պատճառում։ Գիտեք, այս կյանքը Աստված չի ասում, որ երբ որ դու հոգևոր ես լինում, քո կյանքը շատ հիանալի է գնալու, ամեն ինչ հեշտանալու է, հակառակը, ասում է ավելի դժվարություններ կարող է ունենաս, ինչի՞, որովհետև արդեն նշեցի քիչ առաջ, չարն է առաջինը ավելի ագրեսիվ ձևով քո հետևից ընկած, և արդեն աշխարհիկ մարդիկ քեզ ավելի ուրիշ աչքով են նայում, դրա համար դժվարությունները ավելի կարող են բարդանալ, դրա համար պետք է մենք մեր character-ի վրա միշտ աշխատենք, և փորձենք ամենապոզիտիվը լինենք յուրաքանչյուր հարցերում։ Եթե կյանքը քեզ դժվարություններ կամ փորձություններ է բերում, շատ կարևոր է տեսնել, թե մարդը ինչպիսի ռեակցիա է տալի այդ վիճակների մեջ, և ինչքան ամուր է բռնվում, թե Աստված ինչ խորհուրդ է տալի տվյալ իրավիճակում։ Եվ ես տեսնում եմ, որ մարդիկ կան ավելի նեգատիվ են դառնում, ավելի վատ տեսանկյունից են հարցերին նայում կամ լուծումներ փնտրում, և դա գալիս է նրանից, որ ավելի շատ մարդկային մտածելակերպով են մոտիկանում այդ իրավիճակներում, բայց ես համոզված եմ, եթե ուսումնասիրում ես Աստվածաշունչը, խոսքերից մեկը միանգամից, որ նոր հիշում եմ, եթե ամեն ինչ ունենանք կամ սովորենք, բայց սեր չունենանք, իմաստ չունի։ Այսինքն յուրաքանչյուր իրավիճակում ոչ թե միայն պոզիտիվ տեսանկյունից պիտի մոտենաս հարցին, լուծումներ տաս, նաև պետք է սիրով մոտիկանաս։ Եվ դա մի անձնական խնդիր է, որ յուրաքանչյուրս պետք է անձնապես աշխատենք մեր բնավորության գծի վրա, դա շատ շատ կարևոր է, շատ կարևոր է։ Եվ երբ որ դու այնպիսի բնավորության գիծ է ստեղծում քո մեջ, որ համ Աստված է վայելում, համ կողքից քեզ հետ շփվողները հաճույք են ստանում դրանից, ինչ է լինում, Աստված քեզ բարձրացնում է և քեզ լիդեր է սարքում։ Գիտես, շատ անգամներ մենք մտածում ենք, ինչու մարդիկ մեր հետ շփում չունեն, կամ ինչու մարդիկ մեր հետ կապի մեջ չեն, ուշուշ են կապի մեջ, մի գուցե պահն է, որ մի պահ այդ հարցը մի կողմ դնես և հայելու մեջ դու քեզ նայես, և տեսնես դու ինչպիսի ձև ես մարդկանց հետ շփվում և վերաբերվում, որովհետև ես համոզված եմ, եթե դու քո քայլերը սիրով անես և պոզիտիվ ձևով մարդկանց հետ շփվես և օգտակար լինես տարբեր իրավիճակներում, դու ոչ թե միայն Աստծո դաշտում ես լիդեր դառնում, այլ շրջապատում ես դառնում լիդեր, և մարդիկ, երբ որ խնդիրներ են ունենում, նաև քո օգնությանն են դիմում և գնահատում են այն բանը, որ դու ցույց ես տալի ոչ թե միայն Աստծուն, այլ մարդկանց ապացուցում ես, որ ես կյանքում տարբեր խնդիրները Աստծու խոսքի հիմքի վրա հիմնվելով, ինչպես ես կարողանում տարբեր խնդիրներին ճիշտ մոտեցում տալ, և շատ ժամանակ Աստված կարող է քեզ օգտագործել, որ դու քո շրջապատում այլ այդպիսի անհատներ, որոնք ունեն դժվարություններ, նրանք արդեն Աստված քեզ որպես միջոց կօգտագործի, որ դու նրանց էլ բարձրացնես։ Բայց դու երբեք չես կարող մեկին օգտակար լինել կամ բարձրացնել, երբ որ դու
շատ նեգատիվ ես մտածում, հարցերին նեգատիվ տեսանկյունից ես նայում։ Միգուցե սիրով չես վերաբերվում քեզ հետ շփող անհատների հետ, թե դա կլինի տանը, թե դա կլինի շրջապատում, թե դա կլինի քո ծանոթության մեջ եւ նաեւ դա կլինի եկեղեցու մեջ։ Ես այս քայլը համոզվել եմ իմ մեջ, եւ եթե որոշները այս փորձառությունը ունեցել են, խնդրում եմ կիսվեք։ Ես համոզվել եմ, ինչքան իմ վրա եմ ես աշխատում, լինելով առաջինը Աստծո խոսքը ուսումնասիրելով եւ իմ կյանքում օգտագործելով, ինչ է կատարվում։ Մարդիկ ավելի իմ հետ ուզում են շփվել, ավելի իմ հետ ընկերությունը ուժեղանում է, բարեկամական կարգը ուժեղանում է, ավելի շատ են ուզում իմ խորհուրդը կամ իմ կարծիքը իմանալ։ Եվ իհարկե մյուս կողմից պետք է ուշադիր լինես, որ հանկարծ այդ դեպքում քո մեջ հպարտություն չգա եւ դու քեզ բարձր զգաս ուրիշներից։ Քավլիցի միտքը դա չէ, բայց իմ միտքը այն է, որ երբ որ դու քեզ լավացնում ես, քո վրա աշխատանք ես տանում, ոչ թե միայն Աստծո դաշտում ես պատղաբեր լինում, նաեւ քո շրջապատում։ Ես երեք հետաքրքիր հարցազրույց ունեցա իմ ընկերներից մեկի հետ, որին շատ հարգում սիրում եմ, բայց ցավոք սրտի պետք է կիսվեմ, միգուցե նա էլ լսի եւ հասկանա խոսքի իր մասին է, բայց իրեն սիրելու համար թոքաջալերական լինի իմ խոսքերը եւ իր օրինակը նաեւ քաջալերական լինի մյուսներին։ Նա տարբեր երկրներ է գնացել եւ ամենտեղ խնդիրներ ունի, եւ ես իրեն պարզապես հարց տվեցի, ասացի՝ միգուցե ժամանակն է, որ դու նայես քո մեջ, որտեղ մարդիկ փորձում են իրենց շրջապատը, իրենցից դուրս ամեն ինչ փոխեն, բայց դա չի Աստվածաշունչը սովորացնում։ Եթե ուշադիր ուսումնասիրես, Աստծուն հաճույք է բերում եւ Աստծո նպատակն է, որ մեզ մաքրի ներսից դուրս, այսինքն մեր հոգին, մեր մտածելակերպը։ Եվ ես նույն բանը ասեցի իմ ընկերոջ, ես ասեցի, ժամանակն է, որ դու քեզ նայես եւ քո վրա աշխատես։ Ես շատ անգամներ ասել եմ, որ եկեղեցի գնաս, Աստծո խոսքը կարդաս, եւ ինքը ինձ օրինակ էր բարում, եթե դու իմ տեղը լիներ, այստեղ գտնվեր, որտեղ որ ես եմ, դու չէիր կարա հաջողություն ունենալ, եւ ես հետաքրքիր պատասխան տվեցի եւ համոզված եմ, որ Սուրբ Հոգին ինձ օգնեց այդպիսի պատասխանը տալ։ Ես վստահաբար ասեցի, ես որտեղ էլ գնամ, ես վստահ եմ, որ ես հաջողություն կունենամ, եւ ես բացատրեցի, թե ինչն է պատճառը, ասեցի։ Առաջինը, որտեղ ես Աստծուն գիտեմ, հետեւում եմ իրեն, թեկուզ իմ սխալները ունենում եմ, յուրաքանչյուր հոգևոր անհատ ունի իր սխալները, բայց երբ որ դու քո վստահությունը դնում ես Աստծո մեջ, որտեղ որ լինես կյանքում, երկրագնդի, որ մասում է լինես, եթե Աստծո հետ հաղորդակցություն ունես, Աստված քեզ բարձրացնելու է, քեզ օրհնելու է։ Եվ ես ասացի, առաջի հաջողության հասնելու գաղտնիքը դա է, եւ երկրորդը, արդեն ինչ որ խոսում ենք այսօր, քո վրա աշխատելն է։ Ինչքան աշխատանք ես դու դնում ամեն օր քո վրա, Աստվածաշունչը կարդալով, Աստծու հետ շփվելով, այցելելով եկեղեցի, ես անցած հաղորդումում դրա մասին շատ խոսացի, թե ինչ կարևոր է եկեղեցի գնալը, եւ նաեւ ինչքան աշխատանք ես դնում քո character-ի վրա։ Դու պետք է քեզ հարց տաս, արդյոք մարդիկ ուզում են քո հետ շփվել, արդյոք մարդիկ հաճույք են ստանում եւ սեր են ստանում, երբ որ քո հետ շփվում են։ Որովհետեւ կներեք, բայց պետք է ասեմ, մարդկանց տեսակներ կան, որ ունեն շատ վատ character-ներ, ամեն անհատների հետ շփվելուց իրենց մեջ միայն թեման գնում է, թե իրենք իրենց գովան, կամ մենակ այսպես ասած ֆոկուսը դնում են իրենց վրա։ Ես սենց արեցի, ես սենց եմ արել, ես անցյալում սենց եմ եղել, ես սենց, անցյալը անցյալ է, մոռացի անցյալ է, ով ես այսօր դու, Աստված քո դեմ ինչ հարցեր է դրել, որ այսօր դու պիտի անես, այսօր պիտի քեզ լավացնես։ Որտեղ շատ անգամներ մենք մենակ անցյալից են խոսում, անցյալը անցավ, հոբի կնոջպես չնայենք ետ, Աստված ուզում է հենց հիմա դու ինչ ես անում իր դաշտի մեջ, որտեղ քեզ, որտեղ որ Աստված դրել է,
այդտեղ ինչ ես անում, ինչպիսի positive impact ես անում քո շրջապատին, ինչպիսի օրինակ ես դու քո շրջապատին։ Երբ որ մարդիկ զրուցում են միմյանց հետ եւ քո անունն է գալիս, ինչպես են մտածում քո մասին, դրանք շատ-շատ կարևոր է։ Իհարկե բոլորին չես կարող ուրախ պահել, դա անհնար է, բայց Աստծուն հաճո լինելը այն է, երբ որ իր խոսքը սովորում ենք եւ փորձում ենք օրեցօր նմանվենք Աստծուն։ Եվ դա գալիս է, երբ որ մենք մեր վրա աշխատում ենք եւ առաջինը թույլ ենք տալի, որ Աստված մեզ մաքրի, սրբի եւ մեզ իր նման դարձնի։ Վաո, ժամանակը շատ արագ անցավ։ Դեռ շատ կարող եմ այս թեմայի մասին խոսալ, միգուցե մյուս հաղորդումում կշարունակեմ այսօրվա թեման, որը սկսեցինք, ինչպես իմանալ Աստծո կամքը, բայց ժամանակի պատճառով պետք է ավարտեմ այսօրվա հաղորդումը։ Շնորհակալություն բոլորիցդ, որ նայեցիք այսօրվա ծրագիրը եւ հետեւեք մեր պրոգրամներին եւ տարածեք ձեր էջերում։ Աստված օրհնի բոլորիդ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք մյուս անգամ, ստեսություն։ Հաջողակ կյանքի գրավականն է ամուր հավատքը, երջանիկ ընտանիքը, առողջ մարմինը եւ կայուն ֆինանսները։ Connect Forever հաղորդաշար բոլորի համար առանց տարիքային սահմանափակման։ Խոսում են մասնագետները, վկայում են մասնակիցները, խորհուրդ են տալիս փորձառուները։ Connect Forever հաջողակ կյանքի ձեր ուղեկիցը։